otaramayacağım pek İm karavanız me Նկարագիրը երկեց 10 համարի ներքո մասնակիցը մեր Արամ Մովսիսյան եւ զգացիր օտարություն թե հարազատություն կար այս ամենի մեջ Չէ զգացի զգացիր Ինչու պետք է հերոստատիտողը 1-0 հավաքի 10 եւ քվեարկի քեզ համար Որպեսզի շարունակեմ երկել ոչ միայն մեր Խարիբների համար, օտարության մեջ գտնվողների համար, այլ այստեղ ապրող հասարակ մահկանացուների։ Այո։ Շնորհակալություն։ Ահա, շատ պարզ դրամաբանություն